դուք բազմիցս կոչ եք արել քաղաքացիներին տարբեր առիթներով հեղափոխություն անել, եթե իրենք համաձայն չեն ձեր առաջ քաշած թեզերի հետ։ Վերջինը ընտրությունների հետ էր կապված եւ նաեւ Եռագլուխ կուսակցության առաջնորդներին պատասխանության ենթարկելու եւ կոչ արեցիք, եթե համաձայն չեն, մարդիկ դուրս գան փողոց հեղափոխության։ Ընդդիմության առաջնորդները հիմա հետընտրական հանրահավաքների մասին են մտածում, այդ մասին են բարձրաձայնում, նաեւ պարոն վարչապետ, հետընտրական կոալիցիաների մասին են քննարկումներ իրականացնում։ Կարծում եք, պարոն վարչապետ, դա ձեր կոչին ի պատասխան կարող է գեներացնի այդ հեղափոխական գործընթացները, արդյոք ընդդիմությունը կկարողանա գնալ այդ ճանապարհով։ Եւ մի հարց TRIP-ի հետ կապված, դուք նշեցիք միջին միջանցքի համատեքստում, որ TRIP-ը ի վերջո դա մաս կկազմի միջին միջանցքի, պարոն վարչապետ, ինչ ունենք TRIP-ի մասով, որովհետեւ տեսնում ենք, որ գործընթացները արագ գնացին, հիմա ինչ որ լռություն է այդ իմաստով, կուլիսային երևի ինչ որ գործընթացներ գնում են, բայց հանրությունը դրա մասին տեղյակ չի, կարող եք ինչ որ տեղեկություններ տալ, թե որ փուլում է գտնվում TRIP-ի գործընթացը։ Կուլիսային ոչ մի գործընթաց չկա, կա աշխատանքային գործընթաց։ Սկսած նրանից, որ աշխատանքային խմբերը, օրինակ, երկաթուղու հնարավոր ուղիների վայրերում են տեղատեսության պրոցեսներ անում, ճանապարհների հնարավոր վայրերում են տեղատեսության պրոցեսներ անում, էլեկտրահաղորդման գծերի վայրերում են տեղատեսության պրոցեսներ անում։ Նկատի ունեմ, այն ինչ որ հրապարակային պետքա լիներ, մեծ մասը արդեն եղել է։ Հիմա աշխատանքային մակարդակում գործելու ժամանակն է եւ աշխատանք է տեղի ունենում։ Եւ գործնականում այսօր էլ, եթե ոչ ամենօրյա, ամեն շաբաթյա ռեժիմով ինչ որ մի ինժեներական հարց է քննարկվում, ինչ որ մի կոնստրուկտորական, նախագծային, ֆինանսական, լոգիստիկ, այսինքն պրոցեսը գնում է, եւ հույս ունեմ, հույս ունեմ, ինչ եմ ասում, հույս ունեմ, որովհետեւ տեխնիկական խնդիրները եթե չխանգարեն, այս տարի գործնականում արդեն գետնի վրա արդեն շինարարական աշխատանքներ գոնե մենք ուզում ենք, բայց ինչ եմ վերապահումով ասում, որովհետեւ դրանք քաղաքական եւ ֆինանսական ոչ մի խոչընդոտ չկա, բայց կարող են տեխնիկական բնույթի, կազմակերպչական բնույթի հարցեր լինել։ Առաջիկայում մենք Հայաստան Միացյալ Նահանգներ փաստաթուղթը կվավերացնենք ըստ ամենայնի եւ կանցնենք պրոցեսի։ Ինչ վերաբերվում է ձեր առաջին հարցին, Հայաստանում տեղի են ունեցել ժողովրդավարական ընտրություններ։ Ժողովուրդը իր կամքը արտահայտել է, ժողովրդի արտահայտված կամքը արձանագրվել է։ Այդ, այո, ես դա ասում եմ, բայց ես դա նաև ժողովրդի վստահության քվեին արժանացած մարդ եմ որպես ասում, որովհետև ես իմիջիայլոց երբեք չեմ ժխտել եւ երբեք էլ չեմ ժխտի ժողովրդի հեղափոխություն անելու իրավունքը։ Ես դա միշտ եմ ասել, ընտրություններից առաջ էլ եմ ասել, ընտրությունների ժամանակ էլ եմ ասել, ընտրություններից հետո էլ եմ ասում։ Բայց ակնհայտ է, որ ժողովուրդը իր ընտրությունը կատարել է եւ մարդիկ վերադարձել են, չեն վերադարձել, այսինքն էդ էլ ընտրությունն էլ է բնականոն կյանք, բնականոն կյանքով ապրում են եւ Հայաստանը տնտեսական զարգացման բարձր տեմպերը շարունակում է եւ սա շատ ուրախալի փաստ է։ Առաջիկայում մենք պետք է կենտրոնանանք նոր դպրոցների, նոր ճանապարհների, նոր մանկապարտեզների, արտահանման նոր ուղղությունների, նոր միջազգային կապերի եւ այցերի վրա։